Էլ ուր պետք է գնայինք, որ նման 45 րոպե անցկացնեինք։ Սա պետք է տեսնեն բոլորը։ Անիմայի նոր ցուցադրությունն այս անգամ կենդանացրել է հայազգի հռչակավոր ծովանկարիչ Հովհաննես Այվազովսկու կտավները։ 43 րոպե տևողությամբ մուլտիմեդիա ցուցադրության ընթացքում վայելեցինք Այվազովսկու 300-ից ավելի կտավներն ու ծանոթացանք նկարչի կենսագրության վառ ու հետաքրքիր դրվագներին։ Բաբկեն Չոբանյանի եւ Սամվել Թոփալյանի ձայնային ուղեկցությամբ ցուցադրությունը թերապևտիկ ազդեցություն թողեց մեզ վրա։ Այնքան էինք տպավորվել, որ որոշեցինք մեր ընկերների ու ծանոթների համար գնել նվեր քարտեր, որոնք թույլ են տալիս այցելուին ինքնուրույն ընտրել այցելության օրը եւ ժամը։ Առիթը բաց չթողեցի ու ինձ համար թեմատիկ մերջ գնեցի՝ շապիկ Հովհաննես Այվազովսկու կտավով։ Ի դեպ, վերջում էլ կարող եք գալ ու այս տաղավարում ֆոտոներ անել։ Ցուցադրությունը գործում է մինչև ապրիլի 2-ը առավոտյան 11-ից մինչև 21-ը։ Իսկ դպրոցականների խմբերի համար գործում է հատուկ սակագին։